Ողջույն բոլոր նրանց, ում հետաքրքրում է X-Factor նախագծի մասնակիցների նախասիրությունները եւ Արորյան։ Մենք կրկին այստեղ ենք, որպեսզի բացահայտենք նոր մասնակիցների։ Սերգեյ, ի՞նչ է եղել։ Ոչինչ։ Նայերը Գյուրջիային կանչենք, երգեք իրար հետ։ Կարելի։ Ինչ ես երգելու։ Սինյորինա։ Ռազմիկ Ամյանը որ երգում է, Բելա Սինյորինա երգի մասն է խոսքը։ Հա, լսում ենք։ Sono folato di tua bellezza e adesso cosa fare? Voglio tanto abbracciarti, ma hai scherzato. Lasciandomi in una perpetua speranza a rivederla, signorina, sia sempre così bella, di ad uno infinita felicità. A rivederla, signorina, sia sempre così bella. Bella signorina, mio gran amore. Սերգեյ, որ սկսեցիր երգել, ճիշտն ասած, ես միանգամից հակակնուսներս, որ նա իմ տարիքը, որտեղ ինձ թվաց, որ երգում է 16-17 տարեկան տղա, ոչ թե 19-ը. Ինչ-որ մանկական բան կա մեջը, ոնց որ միջև վերջ չես հասունացել նման երգ երգելու համար։ Չգիտեմ, համենայն դեպս այդ էր իմ առաջի տպավորությունը քո ելույթից։ Բարդ երգ էր ընտրել, եկեք խնդրենք թող մի երգ կատարի, էլի ամեն դեպքում ուրիշ որ դու ուրիշ, ուրիշ բան լավ երգ ես, որովհետև շատ դժվար է։ Ա դու ինչ որտեղ սովորում ես, որտեղ կոնսերվատորիա։ Ուրիշ երգ ես։ Կոմպոզիտոր երրորդ կուրս։ Օ, կոմպոզիցիա։ Ես Սերգեյ Ումրոյանն եմ, 19 տարեկան, սովորում եմ Երևանի Կոմիտասի անվան Պետական Կոնսերվատորիայի կոմպոզիտիա բաժնի երրորդ կուրսում։ Ստեղծագործում եմ ես 12 տարեկանից, ավարտել եմ դաշնամուրի և ֆլեյտայի բաժինը երաժշտական դպրոցում։ Որոշեցի ընտրեմ կոմպոզիցիայի բաժինը, որովհետև գտնում եմ, որ այդ ստեղծագործել այդ տաղանդի մեջ կա և հիմնականում ստեղծագործում եմ դասական ոճի մեջ։ Փորձեմ նաև երգի ասպարեզում, սիրում եմ երգել, ցանկանում եմ, որ ճանաչված լինեմ և սիրված լինեմ հանդիսատեսի կողմից, ու չգիտեմ, կանցնեմ թե չէ, բայց
աշխատեմ ամեն ինչ անել, որ անցնե։ Ես կարծիքն եմ ասում, ինչ չես համոզել դեռ հաստատ։ Ես կուզենայի, որ դու համ մտքով, համ հոգով հասունանաս, որտեվ պոտենցիալը շատ մեծ է քո մոտ, ունես, բայց այսօր իսկապես չհամոզեցիր։ Սերգե ջան, շնորհակալություն ելույթի համար, բայց ոչ։ Ոչ։ Ոչ, Սերգեյ։ Շնորհակալություն։ Ստեսցու։ Один раз была так. Ինչ երկեք երկում։ Քրիստինա Ագիլերայի երկաթանկից Mercy on me։ Mercy on me։ Ո՞նց եկաք հանգ։ Ես հիմա չհասկացա, Քրիստինայի ֆանատներն էին, թե ձեր ֆանատները իրական։ Ֆարսունկաները միացում։ Զենդ հզոր էր այդ միանգամից երևաց, բայց ֆալշեր սկզբից մինչև վերջ։ Ֆալշեր ինքը լրիվ դու ուրիշ նոտաներ ես երգել։ Ճիշտ է, որ ուրիշ նոտան շատ հզոր էր երգում, բայց այս երգի մեջ այդ նոտաները պետք չէին, չկար տենց նոտա այս երգի մեջ։ Մի հատ խնդրում եմ, համամիտես, չէ՞, դրա համար ես զգացի, որ դու էլ զգացիր, որ սխալ տեղ ես գնում։ Եթե ուրիշ երգ, մի հատ ցույց տուք ու ձայնը ուրիշ երգի մեջ։ Լիդա, փորձի այդ վանդակից դու զգաս, ազատություն դու քեզ, ինչ ես կծկված։ Summertime and the living is easy. Fish are jumping on the cottonest hack. Your dad is rich and your ma is good looking. Շնորհակալություն, շնորհակալություն, Լիդա, չտանջեն քեզ, մեզ էլ չեմ ասում, ես ասում եմ ոչ։ Լիդ, ես էլ եմ մտածում, որ բոկալը պետք է ավելի կայուն լինի, որտեվ ինտանացիան շատ է լողում։ Քեզ տվեցինք մի քանի շանս, իսկ դու քո շանսերը չկարողացար օգտագործես։ Սա իապացույց ժյուրիի անդամներին։ Գնացի։ Summertime and the living is easy. Դուրի ուրիշ բան։ Fish are jumping. Մի անշանակ։ And the cat in his hat. Ընդ ուրիշ մարդ էր երգում։ Oh, your dad is rich. Ուրա էդ լիդան, ուրա ոսենց կարողանում է երգել։ Looking so harsh, little baby. Don't you cry. Եկ ես քեզ մի հատ գրկեմ։ Շնորհակալություն, որ դնաստացեցի։ Դու բավականին բարի եւ էներգիայով լի աղջիկն ես, որը բոլորիս դրամատությունը բացացրեց։ Սկզբում ին, հետո բոլորի։ Ոչինչ կհասկանան դեռ։ Արցունին հիշի, 10 տարի է ստեղը։ Ասել եմ, բան չունեմ, ինձ միայն այս պրոյեկտում արամ հասկացավ։ Այսօր այսքանը կհանդիպենք շաբաթօրը կրկին նույն ժամին, ձեզ հետ ես Արամ Պետրին, հաջողություն։